Գիտեք նաև, որ Հայաստանի արտաքին պարտքը Փաշինյանի կառավարման ընթացքում կրկնապատկվել է, նա ասում է, որ զենք է առել այդ գումարով։ Հավատում եք, որ նա 8 միլիարդի զենք է առել։ Ճիշտ է, իր օրոք, իր գալուց հետո մեր ներքին պարտքը բանը ավելացել է, միլիարդների է հասնում արդեն, հա, էդ էլ եմ լսել, որ ասել է, որ զենք են կառել, բայց չեմ հավատում ես։ Անկեղծ ասած, հավատալ չհավատալու համար պետք է ունենալ որոշակի տեղեկություններ կամ պատկերացումներ։ Ես այդպիսի տեղեկությունը, պատկերացումներ չունեմ։ Ուզում եմ հավատալ, բայց չեմ կարող հավատալ մի մարդու, ով, նորից անդրադառնամ, այսօր կասի Արցախը Հայաստան է, վերջ, երկրորդ օրը կասի ճանաչում ենք թուղթ կստորագրի Ադրբեջանի տարածքային ամբողջականության հետ կապված։ Շատ բարդ է նման տեսակ մարդկանց հավատալը, որովհետև իրականում մենք նաև տեսանք 22 թվին ինչ տեղի ունեցավ և 23 թվին ինչ տեղի ունեցավ, իսկ ես ենթադրում եմ, որ 18 թվից երբ եկել է, պարտքը շատացել է և ինքը ըստ իր ասածի անընդհատ զենք է առել, հա։ Եթե առել էր և աննպատակ էր առել, ինչի մասին է խոսքը։ Եթե առել էր, պետք է երևար, չէ՞, այդ կռիվների, բախումների ժամանակ, չի երևացել, չեմ տեսել։ Ավելի շատ տեսել եմ նախորդ կառավարիչների ժամանակ ձեռք բերված զենքը, քան տեսել եմ նորօրյա զենքեր, դրոններ, չգիտեմ, հատուկ սարքավորումներ և այլն, և այլն։ Հնարավոր է առել է, ում դեմ է պիտի օգտագործի, եթե թուրքերի հետ արդեն բարեկամ է, Ադրբեջան, ում հետ պիտի կռվի, Վրաստանի ու Ռուսաստանի։ Չեմ հավատում։ Ոչ, ոչ, ոչ մի զենք, ոչ մի բան։ Այդ բոլոր փողերը կեղծ ճանապարհով է յուրացնում։ Դղյակներ է առել, ուտեղաներ է։ Չէ, չեմ հավատա իրան։ Մեկը կսե առել է, մեկը կսե չի առել, ես չգիտեմ, ես հեչ մի ինֆորմացիամ չունիմ մտորից ես։ Սուտ է։ Եթե զենք է առել է, կրնամ է միլիարդի զենք է առել, 7 միլիարդ դրել է ջեբը։